Բարևձեզ։ Թույլ տվեք երկու խոսքով եւ հետո մեկ տեսահոլովակով նկարագրեմ իրավիճակը։ Ուրեմն, թշնամիները, թուրքերը եւ ադրբեջանցիները դեմ են, որ հայերը հիմա դուրս են եկել պայքարի իրենց հայրենիքի, իրենց հողերի համար։ Եվ Հայաստանի ներսում կան բազմաթիվ թուրքեր եւ ադրբեջանցիներ, որոնք դեմ են պայքարի դուրս եկած հայերին։ Այդ հայաստանաբնակ ադրբեջանցիները եւ թուրքերը ամենուր թիրախավորում են հայերին։ Ինտերնետում, YouTube-ում, TikTok-ում հոլովակներ են սարքում, հայերի մասին կեղտոտ հայհոյալի կոմենտներ են գրում։ Դրանք ճիշտ է, որ արտահայտվում են հայերեն, բայց դրանք ադրբեջանցիներ են, դրանք թուրքեր են։ Եթե կտեսնեք ինչ որտեղ ինչ որ մի տեսանյութ կամ ինչ որ մի նյութ, որտեղ որևէ մեկը հայերեն լեզվով թիրախավորում է, հայհոյում է, կեղտոտ խոսքեր է ասում շարժման մասին, Բագրատ Սրբազանի մասին, մյուս հայերի մասին, իմացեք, որ նա բացի իր մոր բերանի ապարատից օգտված բոզորթի է, այլև կոնկրետ սպասարկում է թշնամու շահերը Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսինքն ինքն էլ է ադրբեջանցի, եւ իհարկե կան նաեւ կենթանիներ, որոնք պահպանում եւ պաշտպանում են այդ թուրքերի ворը, կենթանիներ են նրանք, կենթանիների աշխարհում։